Հրիպրատու կտոլոգ, ով է այդ մասնագետը և ինչով է նա նպաստում կամ բարելավում մարդկանց կյանքը։ Այո, շատ հաճախ բոլորը պատկերացնում են, որ եթե կատարվում է արտամարմնային բեղմնավորում կամ առհասարակ օգտագործվում է օժանդակ արտադրողական տեխնոլոգիա, դա ինսիմինացիա նույնպես օժանդակ տեխնոլոգիա է, այդ դեպքում պետք է պարտադիր զույգ լինի։ Իսկ ինչքան գումար է նրանց փոխանցում։ Կա, եթե գաղտնիք չեն նրանք վերել։ Գաղտնիկ, ճիշտ ասած, գաղտնիկ չէ, բայց տարբեր կլինիկաներում տարբեր է, կարծում եմ եթերում հնչեցնելը դա միջինում ինչքան է լինում։ Իսկ ովքեր են ավելի շատ դոնոր դառնում, կանայք թե տղամարդիկ։ Ունեք նման վերլուծություն կամ ձեզ համար մոտավորապես կամ ավելի շատ դառնալ երկու դեպքում էլ պահանջարկը կա։